Սամի պալում գյուղում, այսինքն շատ դժվար է կյանք ապրելը, զոր է ստեղծելը, ոչ գործ կա, ոչ ոչ մի հնարավորություն չկա, մենակ անասնապահությունն է, ստեղ տանջվենք, պահենք, ապրենք։ Ողջույն հարգելի բարեկամներ, ATV 12 հեռուստաընկերության օբյեկտիվն այս պահին Նինոց Մինդայի մունիցիպալիտետի Սամեբա գյուղում է։ Այս գյուղը վերջերս թե հասարակության, թե մեդիայի ուշադրության կենտրոնում է։ Պատճառը ավելի հաճախակի դարձած երկրաշարժերն են։ Այս արդիվ խոսել ենք Սամեբայի բնակիչների հետ։ Նրանցից որոշները կեսկատակ կեսլուրջ ասում են, որ իշխանության կողմից գյուղն այնքան է մատնված անուշադրության, որ երկրաշարժ է լինում, որպեսզի ուշադրություն գրավեն։ Մենք կորցենք ամեն ձևով տուժված ենք, այնպես երին կորցենք, ժաշկերը գոնե շատ են, ժողովուրդը գիտնան, պետությունը գիտնան, որպես է գյուղկա։ Ինչը գուզե եղնի ժողովուրդը վախենակը, որովհետև աշկերս արդեն տեսել է լեննական է սպիտակի երկաշարժը, ծենցեց ուժեղ մի ամիս առաջ երևի, որ ակին ճեղկվածք, մեղկվածք տա վեց պատ պելավ տան մեջ էլի, ուստեմի է տիանորից ասկսել ենք շինելը, մեկ է կյանք շարունակվի չվախենանք, լիաբրենք դի։ Դե այսի սարերն ոտ նետ տեղի, դմանիսի գրանից է ենց այդիս կեսկսվի երկրաշարժը, նու ես եմ էտեղ, այդպես ասնանում բան չակա, որ մետազես դինչ որ հետաքերքիր բանքա երկրաշարժը կեղնի, մեկե մենք ունինք մի ադմ բան, թումբ, թեմպի տակը, սենք ավտոնոր կայնիք իշխոր սարը մի 20-ի վերա ձեկողականություն ուժ կայլի կերթա։ Ավտոն սենք կայնի ծեր, այդ պատյոմը առանց կշելու առանց բանի 20 առագության տակ կելի։ Անցյալ տարվանից աշուն էր օգոստոս ամիսներին, ծնտում տվեց, բայց փետրվարին էր 6 պալեր, ինչ էր 7 պալեր, ասես վաղտերն է, արդեն կայնել է, պաստանի ծնտուման մեջն էր փետրվար ամսից մի ինչև այս մայիս ամիսն, ուժեղ բջեղն որ պուլ կա, ինը պահալ կամ։ Իսկ գյուղացիների մեջ ինչ-որ վաղ խուճապ կա այդպես պան։ Ինչ, վաղ պրնող կա կամ վաղ պրնին, որ վախեցան ինչ, բնական պան։ Երկրաշարժերը հերիք չէին, եղանակների տաքության հետ մեկտեղ Սամեբայի դպրոցը անցավ հեռավար ռեժիմի։ Պատճառը ոչ թե համավարակային սահմանափակումներն էին, այլ այն էր, որ այստեղ ավելի շատացել են օձերը։ Եվ օձերը պատերից լսվում են դասասենյակներ։ Սամեբա գյուղի դպրոցը անցել է հեռավար ուսուցման։ Դպրոցում աշակերտների փոխարեն օձերն են։ Սամեբայի դպրոցում դեղեցին օձերին, արդյոք դա կլուծի խնդիրը։ Այդ օձերը 10 տարի արդեն կան, ու լիքը դպրոցի պատերը ու այդ ճեղքերում չեն գելնեին, շատ կարելի։ Ես կսեմ 100 հատ, երևի մի 500 հատ, 1000 հատ, ես ինչ գիտեմ։ Հիմի բերեցին, դեղեցին մի վախտում առաջ, չի երևա, բայց թե ոչ թե սատկավ, ցավերվան գեղի մեջ արդեն, հիմի չի դենք շտեմ, բայց ապասնի ոտ չեն, թունավոր չեն։ Հա, մեր տանեն էլ էլ ենք տեսել ենք, ոտս բաղնիք են դուր ունենք բալկոնելող, հետից սողալով գնացել է։ Հոսեն ինչը կանդած գյուղ, դուք գտեսնիք, ամմարդապնակ գյուղ, յայլա է այսի գյուղ չենախ։ Չէ չէ իրանց վաղթը դոխոբուրներով կավրենով չկա, կան ու հերու են լջի մեջ կամսենք, սարի առողջություն էրնի, այդ օգնություն պեջը մեկ է չխանկարին իրանք։ Ե վերջը ուր է, որ այստան կապրենք, տանջվին կապրենք, տեսենք թե եկա աղջկալա կապրելու կամ Բագնանովկա, էլ չտանջվին, ես Բագնանովկացի եմ, Բագնանովկա տուն ունեմ, պաննեմ, էլ թողել եկել եմ ստեղ, ուսենք խանութ չէի կեն աշխատի այդ ձևով ապրելու, ես որոշեցի գյուղատնտեսությունը, եկա, շտո հող եմ, զանի թե ես ինձ համար քաղ եմ, գանասուն կպայեմ, կապրենք, լավ է։